Ընդունում է, որ Ապրիլյան պատերազմը նախերգանքն էր եւ այդպես էլ նախորդ իշխանությունները Սերսարսյանի դիմակիցներ չեն ասում ինչի դիմաց կանգնեցվեց, ինչ գնով այդ պատերազմը։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, շատ լավ հնարավորություն էր։ Բոլոր երկրագնդի վրա հանրույթ սուբյեկտ, որը պնդում է, որ Ապրիլյանը առաջին, երկրորդ Արցախյան պատերազմը չէր, եւ երկրորդ, որ պնդում է, որ մենք Ապրիլյան պատերազմում պարտվել ենք։ Դա Ադրբեջանի քաղաքական, ռազմաքաղաքական իշխանություններն են եւ Հայաստանի իշխանությունն է։ Ես իրանց մաղթում եմ տենց միևնույն ակումբում երկար ժամանակ անցկացնել մեկ եւ երկրորդ պատասխանում։ Եվ երկրորդ, բազմիցս հայտարարվել է հայկական կողմից, որ Ապրիլյան պատերազմը դադարեցվել է Մոսկվայում ադրբեջանական կողմի խնդրանքով, դրա հերքում ոչ Ադրբեջանից, ոչ Ռուսաստանից չի եկել։ Դե հիմա թող գնան ինչ ուզում են խոսում։ Տարածքային առավելություն ունեն։ Պարոն Կիրակոսյան, ես հասկացել եմ արդեն հարցը, խնդրեմ։ Եկեք ինձ տնային աշխատանքներ չտանք, հա, պարոն Կիրակոսյան։ Նախ ես հասկացել եի ձեր հարցի գրավությունը։ Երկրորդ, 800 հեկտարը նորից շարունակվում է, արձարծվել է թիվը, թեպետ նախագահ Սարգսյանը նաև բացատրել է 400-ը, թե ինչպես է հաշվարկվում, նույնիսկ 400-ը բավական ճոխացված հաշվարկն է։ Եվ երրորդ, տեսեք, ինչպես կարելի է հասկանալ պատերազմում որ կողմն է հաղթել, որ կողմը պարտվել։ Եթե հարցակվողը չի հասնում իր նպատակներին, իսկ կարծում եմ ցանկացած բանական մարդ կփաստի, որ դժվար դրանք լինեին Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունների նպատակներ, կարծում եմ նրանում բոլորը համոզված։ Դե հիմա եթե ինչ-որ մեկը քո վրա հարցակվում է այն նպատակով, որպեսզի քո կյանքը խլի, բայց արդյունքում փոքր վնասվածքի հարցնում ձեռքիդ, ոչ մահացու, ոչ առողջությանը վտանգ սպառնող, հիմա իր հարցակումը հաջողությամբ է մատնվել, հաղթանակով է ավարտվել, թե չէ։ Ինձ թվում է, պարզ տրամաբանությունը հուշում է, որ ոչ։ Եվ հենց այդ տրամաբանությամբ ես պատասխանում եմ, որ այո, ադրբեջանական կողմը խնդրել է, որպեսզի դադարեցվեն ռազմական գործողությունները։ Այո, Ապրիլյանը երկրորդ Արցախյան պատերազմն էր եւ դրանում հայկական կողմը տարել է հաղթանակ։ Պարոն Մամիջանյան, Մոսկվայից արդեն հաստատել են, որ մոտավորապես ապրիլի 23-ից հետո հակաղարաբաղյան շարժման պարագլուխից ես ոչ մի լավ բան չեմ ակնկալում։ Ավելի մանրամասն ես իհարկե կարող եի այստեղ ձևացնել, թե ունեմ ինսայդերներ, այսինքն ինչ-որ ներքին տվյալներ, ցավոք ազգային ժողովի ինդիմադիր խմբակցությունների բոլոր պահանջները, որպեսզի այս կամ այն ռազմադիրի ներկայացուցիչները ներկայանան եւ պատմեն, թե ինչ վիճակում է բանակցային գործընթացը, այս պայի դրությամբ դեռևս ցերողական տրամաբանության են արժանանում։ Պատի ունեմ խմբակցությունը դրա հետ կապված առաջարկելու է նաեւ որոնց դրական փոփոխություններ, որպեսզի իրենք չկարողանան դրանից խուսափել, դա այդ տրամաբանությամբ, բայց ընդհանուր ռետորաբանության վելուցությունը դժնամի երկրների ղեկավարների, Հայաստանի Հանրապետության բանակցողների հուշում է, որ որևէ լավ բան այդտեղից ակնկալել շատ դժվար է։ Նորից եմ ասում, ես չգիտեմ գաղտնի օրական։ Տեսեք, Հայաստանը խոսեցի միացյալ հանրապետության պատրաստակամությունից որոշակի նախապայմաններով, հա, քարտեզներ գերիների դիմաց եւ դրամաբանությունս հետեւյալն է, որ կարողանան սիփեր բանակցողները գոնե հաջողեն, որպեսզի Արցախի կարգավիճակի առասարակ Ղարաբաղյան հիմնախնդրի լուծումը պահպանվի Մինսկի խմբի ձևաչափում, որովհետև ճշնամին անդադար փորձում է գեներացնել նոր հարթակներ, շրջանցել այն, տեղափոխել այլ հարթակներ, որը Հայաստանի Հանրապետության տեսանկյունից դիվանական ինքնասպանություն է։ Այսինքն դուք այդ հա, որ Հայաստանի ղեկավարը Ռուսաստանը այդ օրակարգը առաջ մղել։ Եվ բոլորը։ Տեսեք, ես երբ որ լսում եմ օրինակ մակում Հայաստանի,
Երբ որ ես լսում եմ մակում Հայաստանի ղեկավարը, չի ինքը, գործադիրի ղեկավարն է եւ ցավոք սրտի բոլորիս անունից հիմնական բանակցողը, իր ելույթը եւ լսում եմ օրինակ Հայաստանի համար բարեկամ երկրների ղեկավարների ելույթները, որոնք ավելի պրոհայկական են, քան իրենը, ավելի ատամներով են, քան իրենը։ Երբ որ ճշնամի երկրների ղեկավարները խոսում են, որ Ղարաբաղի խնդիրը փակված է, որը ցնդաբանություն է, եւ մի շարք նման օրինակ ռազմապետ հայտարարություններ, նենգափոխում են պատերազմի ագրեսորին, որ Ադրբեջանն է, նենգափոխում են մշակութային արժեքները վերացնող եւ դրանք բնաջնջող կողմին, որ Ադրբեջանն է, եւ այսպես շարունակ, ու դրան ի պատասխան ստանում են խաղաղության եւ ցիտիկների մասին ելույթ, այն որ հրապարակային է այդպես խոսում, բայց փակ հանդիպումների ժամանակ ինչ է խոսել Հայաստանի հայկական կողմը, պարտադիր անդադար պիտի միջազգային օրակարգում պահի հայկական տարածքների Շուշի հադրութի դեօկուպացիայի հարցը, համաշխարհային հանրության համար պիտի ընկալելի եւ պարզ լինի, որ դրանք հայկական հողեր են, մեր հայրենիքն են, որոնք օկուպացված են ճշնամու կողմից։ Մեկ, երկրորդ, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիրը պիտի մշտապես պահվի միջազգային հանրության եւ գոնե հայկական կողմի օրակարգի առաջնային կետերում։ Թե հիմա ինչքանով է դա արվում, տեսնում ենք բոլորս։ Մամիջանյան, Ալիևը նշել էր, որ բոլոր այն ուժեր, ովքեր վրեժ խնդիր են ուզում լինել, պետք է մտածեն, որ ժարթենք, այսինքն արդեն ոյրորդ անգամ է Ալիևը հայտարություններով է հանդես գալիս, կարծես թե այս հայտարությունները ուղղված է լինում ընդդիմությանը, նա կարծես խուսափում է, որ կարող է լինել իշխանապողություն, ծեր դիտարկումը ինչն է պատճառը, որ նա մշտապես ասես դե տրամաբանականն է, որ Ալիևը չի ուզենա, որ Հայաստանում լինի իշխանապողություն, որովհետև իր գործընկերները այստեղ են, ինչպես այսօր ասել է նախագահ Սարգսյանը իր հայտարարության մեջ, դա առաջին։ Երկրորդ, Ալիևի ռազմատենչ հայտարարություններին Հայաստանում պատասխանում են երկու նախագահները եւ մի շարք ընդդիմադիր պատգամավորներ, ուրիշ